Իրավական շաբաթ։ Միջազգային աուդիտ թե քրեական գործ որն է ավելի արդյունավետորեն վերհանելու էներգետիկ ոլորտի խնդիրները, պարզաբանում են մասնակիցները։ Ոստիկանությունը խաղաղ ցուցարարներին հորդորում է ազատել Բաղրամյան պողոտան և զգուշացնում, որ իրավունք ունի ուշ կիրառել։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունում աուդիտի իրականացման մասին առաջին անգամ խոսեց նախագահ Սերժ Սարգսյանը։ Մինչ այս ևս ընկերությունում աուդիտ իրականացվել է, որի շրջանակներում որևէ լուրջ խնդիր չի հայտնաբերվել։ Սպասվելիք աուդիտի և այլ ընտրանքային մեխանիզմի մասին է Գևոր Թոսունյանի պատրաստած ռեպորտաժը։ Ինտերաուես ընկերության դուստը ձեռնարկության Հայաստանի բաշխիչ ցանցերի գործնեայության մանրազնին աուդիտի անցկացումը որևէ բան չի տա։ Վստահի կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի միջազգային փորձագետ Կարլ Ուլբրիխտը։ Ես կարծում եմ, որ ուսավորական աուդիտ ոչ մի բան չի ցույց տալիս, քանի ուսավորական աուդիտի ընթացքում օրինակ համա որ նշվել է, որ աշխարհվածը շատ մեծ է եղել, չէ՞, ուսավորական աուդիտի ընթացքում այդ հարցը չի քննարկվի, պարզապես մարդիկ տեսնեն, որ այո, աշխարհվածը վճարվել է, թղթերը նորմալ են, հաշվաբանական գործերը նորմալ են, ու դառնում կփակվի հարցը։ Ըստ փորձագետի աուդիտը պետք է վերհանի չարաշահման հետ կապված խնդիրներին, ինչպես նաև քննարկման առարկա դարձնի էլեկտրաէներգիայի բարձրացման հարցը։ Անկամ եթե աուդիտը գտնի, որ եղել են չարաշահումներ, ասում եմ, որ կարոսնը կարող հանգիստ ասի, այո, բայց սակակինը հիմնավորված է և չի փոփոխվի։ Դրա համար ավելի շատ ստեղ խնդիր կա, որ արդյոք աուդիտը կարողանա նաև քննարկել սակակինի հիմնավորվածությունը, այսինքն արդյոք բոլոր գործոնները ճիշտ են հաշվարկվել, արդյոք ճիշտ է բանը տիպը որոշվել։ Եվ մենակ այդ դեպքում լույս կցածվի այդ խնդիրը, մարդիկ հասկանան, այո, սակակինը հիմնավորված է, թե չէ։ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի իրավախորհրդատու Արնոլդ Վարդանյանը հիշեցնում է, որ նախորդ տարի Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունում աուդիտ իրականացվել էր։ Հիմա հարցը կայմանանում, որքանով արդարացված նոր աուդիտի անցկացումը։ Միևնույն ժամանակ ստեղ կա նաև այն կանխավարկածը, որ եթե միջազգային չափանիշներին համապատասխան ավելի բարձր մակարդակի աուդիտ անցկացվում, ըստ էության ավելի նոր հանգամանքներ կարող են պարզվել, նոր հանգամանքներ ի հայտ գալ։ Ստեղ նաև պետք է դիտարկել մյուս կողմը։ Հանրային ծառայությունները համակարգող հանձնաժողովը գնի բարձրացման հետ հարցը լուծելուս, ըստ էության ինքը պիտի անցկացներ այդ աուդիտը, որպեսզի ստուգեր, թե որքանով օբյեկտիվ հենց այդ էլեկտրաէներգիայի թանկացման հիմնավորվածությունը, որովհետև ներկապահին աստեղության այն հիմնված է հանրային ծառայություններ կարող հանձնաժողովի անդամների սեփական հայցողության հիման վրա։ Ինչևէ, Արնոլդ Վարդանյանը վստահ է, խնդրին լուծում տալու համար աուդիտի փոխարեն հարկավոր է հարուցել քրեական գործ։ Վարոտնիականացնող մարմինը, հարուցելով քրեական գործ, ինքը կկարողանա առավել համակողմանի հետազոտել հանգամանքները։ Եվ ըստ էության քրդատորենց գրքի 176-րդ հոդվածով համապատասխան առիթը առկա է զանգվածային իրադարձության միջոցների հաղորդումը, որոնք հանդիսանում է առիթներից մեկը։ Օրեր շարունակ մայրաքաղաքի կենտրոնական փողոցներից մեկը Բաղրամյան պողոտան փակ է։ Էլեկտրաէներգիայի սակագնի թանկացման դեմ բողոքի ցույցերը շարունակվում են։ Ոստիկանությունը բազմիցս հորդորում է ցուցարարներին ազատել պողոտան, հայտնելով, որ հավաքն անօրինական է և իրավունք ունի ուժի կիրառմամբ ցրել հավաքվածներին։ Թե ոստիկանության որ գործողությունները կարող են իրավաչափ լինել նման իրավիճակներում, մանրամասները Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Էլեկտրաէներգիայի սակագնի թանկացման դեմ բողոքի ցույցերը շարունակվում են։ Փակի մայրաքաղաքի Բաղրամյան պողոտան ցուցարարներին չի բավարարել նախագահի հայտարարությունն այն մասին, որ կառավարությունն իր վրա կվերցնի սակագնի թանկացման մասով վճարումների պարտավորությունը։ Իսկ ոստիկանությունն էլ բազմիցս նշում է, որ հավաքն անօրինական է և իրավունք ունի ուժի գործադրմամբ ցրել այն։ Ցանկանում եմ նախ եւ առաջ հավաքների ազատության մասին օրենքից մեջբերում կատարել եւ նշել, որ հավաքների կազմակերպիչը, ով ցանկանում է կազմակերպել հավաք, անպայման պետք է իրազեկ պահի համայնքի ղեկավարին, այսինքն լիազոր մարմնին, որ ցանկանում է կազմակերպել հավաք, որպեսզի դա համարվի օրինական հավաք, այլապես այն կհամարվի անօրինական, դա պահանջվում է առնքով նախատեսված 100 մասնակցի դեպքում։ Իրավաբանի խոսքով, քանի որ օրեր շարունակ ոստիկանությունն իր հաղորդագրություններում պնդում է, թե հավաքն անօրինական է, ապա կարելի է միայն ենթադրել, որ փաստացի կազմակերպիչները հավաքի մասին գրավոր կերպով չեն դիմել լիազոր մարմնին։ Արդյոք այս դեպքում ոստիկանությունը կարող է ֆիզիկական ուշ կիրառել։ Ոստիկանության մասին օրենքը իրենց իրավունք
արդյունք է տալիս, կիրառել հատուկ միջոցներ, ֆիզիկական ուժ, բայց դրանք բացառապես պետք է կիրառվեն։ Այն դեպքում, երբ չեն կարող այլ եղանակներով իրականացնել իրենց պարտականությունները, վերականգնեն հասարակական կյանք։ Սակայն փաստաբանը նշում է նաև այն դեպքերը, երբ ոստիկանությունը չի կարող բռնի գործողություններ կատարել։ Հատուկ միջոցների գործարկումը չի թույլատրվում նաև ակնհայտ հղիության նշաններ ունեցող կանանց և անչափահասների նկատմամբ։ Այնինչ, հունիսի 23-ի առավոտյան ոստիկանությունը խաղաղ ցուցարարների հանդեպ հատուկ տեխնիկայի գործադրմամբ անհամաչափ ուժ կիրառեց։ Ցույցին մասնակցում էին և անչափահասներ, և հաշմանդամություն ունեցող անձինք։ Այժմ էլ Բաղրամյան պողոտայում հավաքվածների մեջ կան հղի կանայք, նույնիսկ մանկահասակ երեխաներ։ Հարցին արդյոք այն նույն հիմնավորմամբ, թե հավաքն անօրինական է, ոստիկանությունը կարող է այս անգամ էլ ուժի կիրառմամբ ցրել հավաքվածներին, փաստաբանը պատասխանեց։ Այս պայմանությամբ խաղաղ հավաք է ընթանում և Բաղրամյան պողոտայում և ազատության հրապարակում, մենք չենք կարող ասել, թե ինչ կլինի րոպեներ անց, արդյոք կպահպանվի նույն խաղաղ բնույթը, արդյոք ցուցարարները կշարունակեն նույն վարքը ցուցաբերել։ Վերջին շրջանում բազմիցս շահարկվում է այն հարցը, որ Բաղրամյան պողոտան կաթվածահար է եղել և վտանգավոր հետևանքներ է ունենում։ Տաթևիկ Մանուկյանն այս դեպքում նույնպես հղում է անում օրենսդրությանը։ Հավաքների ազատության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն ոստիկանությունը կարող է դադարեցնել հավաքը միայն այն դեպքում, եթե այլ կերպ հնարավոր չէ կանխել այլ անձանց ամանդրական իրավունքների կամ հանրային շահերի անհամաչափ սահմանափակումը։ Այս պարագայում իհարկե սահմանափակում առկա է, սակայն ոչ անհամաչափ, քանի որ Բաղրամյան պողոտան փակ լինելու դեպքում քաղաքացիները կարող են տեղաշարժվել պրոշյան կամ մոսկովյան փողոցներով։ Ահա այն ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք, իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։